Vidíme, ano, si setrží gasový stanovy, že onde gitaru jsme měli, ale magali gačnda, takhle nespřidan interesy, set džer věra vyšezlo. Ta revoluce uri gargava i kreba medicína. Šu precedento šedege by sim sim nisquela zer tuli por mistri nárde. Germanel ma medce, ma šedle še, mušave binat, vakcina tavis tu inis sim sim nis klio me bistri nárde. Evropa ši kvela ze dít klavi centrši, klavi bis pirueli etapi adamiano bis monecele obit carmat, obit dasulda. Sotme gegečkori, atas obit adamiano. Միանիստույս իմ է դիս մոմցեմի ամբիտ կաղաք ձելեպս էտես։ Անու դացվեպ ուլի այս ծապետքնիս ծինիդան հիպոկամպի, պարա հիպոկամպուրի խվեղուլի, անսև է կերք հիշապերթվեք չի կարցել է բա, հողատիս տխեմշի, դա կադատիս կորձիան սխեղուց։ Ավիստույնի Սիմսիմնի սկլիոմաս ումձիմեսի փորմիս գադաղեբի սաշուալեբ ատպիլիսիս էրտեր ծենտրալ ուսահավադում խոպշի մոգեցա, խոլոտ իմ պիրոբիտ, ռոմ արվաչույն էպտ պացինց, ումձիմեսի սիմտոմեբիտ։ Միզեզի Թավեստույնիս ուջրադեպիս մուտացիաշիա, կատգարեպուլի ուջրադեպիս ռիցխիս սրապատի զրդեպա, դա շեսապամիսի կլոյուբի աչյունեպս, ռոմ սիվսիվնեմ պացիենտիս սասիտոց լոպունկցի էպիս ռեգուլացիիս օրգանոս, օպերացիուրի չար է։ Աղթտու իշույատատ կամովլինդեպա կրունչխույթի գուղղրիթի սինդրոմիտ բերվելատ, բերվելատ մուծմենտությած է կանվիթարեպուրի գուղղրա, ծիրիտադատ ես արիս կերովանի խասիացիս գուղղրա, անու Դու դազիան է բուլ դա գադագար է բուլ ումնեպ սամոգ է թեն տույնի նորմալ ուր պունկցիոնիր է բաս մայինց վերշեց լեպս։ Ստորետ ամիտոմա ամեդիցինը դղես ուծլուրի։ Սրապի մուտացիիս գամոգ լիոմա ու գերամդենի մի ատեուլի Չյենի ամուսան այխո պացիենտիս իմունուրի սիստեմիս խելշեցխովա դա վակցինիս գամիզնուլը դգամող են էբա, ռատա միզանշի ամոգեղո ամկի բոստույս խելշեմցխովի գենեբի։ Եքիմի Մայք պլատենի իմեցնի էրտաչ գուպսխեմցղանելովս, հրոմումաց Վակցինազի ացրիլթա 37-ի պացիենտի դան 87-ի պրոցենտի սորգանիզմս իմունուրի պասուխի խոնդա, 82-ի պրոցենտի շեմտխովաշիկի ուկ է սամի ծելիա, Սիմսիմնիս պրոգրեսիր է բաս շեջերդա։ Դա դաստուր դարոմ էս վակցինա ադամիանի սորգանիզմս էխմարեբա իմունուրի սիստեմի ստիմուլիր է բաշի, մոգմեդեպս մուտացիիս գամումցով գենեպսե, դա գինավս ուջրետեպիս գամրավլեպիս պրոցես։ Տվինիս ուջրետեպիս ծիլիս մուտացիա գանսակ ուտրեպիտ մնիշնոլովանի օբիեկտի իխո, ռատգան իսմ խոլոտ գլիոմ է բիստույս արիս դամախասիատեպելի դա ճանվտել կսովիլշի արկխդեպա։ Վակցինարոմելից մոգմեդեպս մուտիրեպուլի ծիլեպիս ծինա աղմդեկ սաշուալեպած գազլես պրոբլեմա սապուզոլշիվ է աղմովխրատ։ Պլատենիս խեմտղանելովիտ վակցինիս կլինիկուրի գամոցտա գերմանիիս կիբոս կլևիտ սենտրշի տարդեպա։ Ես գերմանիաշի խոյալազետ իդի բիոսամիդի ծնոկլևիտի ինստիտուտիա։ Սադաց դասակմ է բուլի սամյատաս զեմետի թանամշոմլի դան ատաս որասի մեծնի էրիա։ Կարտոլի եքիմ է բիշ էպասեպիտ, վակցինա ումնիշոլովան է սինապի ջիա տավիստույնի Սիմսիմնիս, համ ումձի մեսի պորմ է բիս սինա աղտեք։ Համ վակցինից մեշոլովիտ կուրնալովա մեթոդ Ամոգ պետա մատի գավունդել ապա վեր խորձել դեպա, վերս կիրոգի, վերս խիրոգի, վերս կիմետուրապիտ, ռոգոշ էլ էլ մատի ասատկա չեջեր էլ, բունեպրիվ ես է թիմիտգամ է բի սորի արի դա, ապետամաս դղեման դել դղես, Սիմսին Սարմատեպուլի կարտելի նեյրոքիրուրգիս պրակտիկաշի տավիստույնիս ուջրետեպիս մզգավսի մուտացիի շեմտխովեպի արձտու իշույատիա։ Եկիմի սնտկեցեպի տղեսրած մետիցինաս ձալուց, ես խոլոտ պացիենտա սիտոցղիս գախանգ ձլ
Am sahiobis tavis twinis simsimnit patsientebis sakartveloshits khshiria. Ჯანდაცვის სამინისტროდან გამოთხოვილი ოფიციალური ციფრები გვაჩვენებს, რომ მძიმე სენის დიაგნოზით ყოველწლიურად 200-მდე პაციენტი რეგისტრირდება, თვეში საშუალოდ 15. Statistikat მეტყოლებს საკითხის სიმძაფრეზე და ისიც რომ გლიომის მესამე მეოთხე სტადია სამედიცინო სისტემისთვის ეს არის პრაქტიკულად მოუშუშებელი ჭრილობა, რადგან პაციენტების სიცოცხლის შენარჩუნება სამწუხაროდ ვერ ხერხდება. Germanis Kibos კვლევით ცენტრში 3 წლის განმავლობაში ამ კვლევებში ჩართული იყო 50-ზე მეტი მოხალისე. Ადამიანები, რომელთაც პრაქტიკულად არაფერი ჰქონდათ დასაკარგავი, მაგრამ მიუხედავად ამისა, ეს არის მაინც ძალიან დიდი თავგანწირვა, რადგან 21-ე საუკუნის სამედიცინო სამყაროსთვის გლიომა რჩება ერთ-ერთ სერიოზულ გამოწვევად. გლიომას დასამარცხებლად კვლევები მიმდინარეობს საფრანგეთში, ასევე ამერიკის შეერთებულ შტატებშიც. თუმცა პირველი სერიოზული წარმატება და კვლევის პირველ ეტაპზე ყველაზე მაღალი შედეგის დადება გერმანიაში შეძლეს. ეს ძალიან კარგი შედეგებია. ჩავთვალოთ, რომ აი კონკრეტულად აი ამ შემთხვევაში, გლიომების შემთხვევაში, ეს იქნება ძალიან დიდი გარღვევა მკურნალობის ეფექტურობაში. ექიმები, რომლებიც ამ სენსაციურ შედეგებამდე მივიდნენ, ახლა მსოფლიო ყურადღების ცენტრში არიან. ცხადია, ისინი განაგრძობენ მუშაობას და კვლევის შემდეგი ეტაპისთვის ემზადებიან. მეცნიერები აღნიშნავენ, რომ ამ ბრძოლის მნიშვნელოვან გზაზე ვაქცინის ეფექტურობის დასამტკიცებლად სახელმწიფოს დიდი მხარდაჭერა აქვს.